Բարև ձեզ, ես Գայանե Գրիգորյանն եմ, Շիրակացու ճեմարանի Կրտսեր դպրոցի տնօրենն եմ։ Ուզում եմ ձեզ ներկայացնել մեր Կրտսեր դպրոցի մասին, որը իր մեջ ներառում է մանկակրթարան և տարրական դպրոց։ Շիրակացու ճեմարանի Կրտսեր դպրոցը աշխատում է միջազգային բակալավրիատի Կրտսեր դպրոցի ծրագրով, International Baccalaureate Primary Years Program, այդպես անգլերեն անվանումն է։ Այն ներառում է գիտակրթական ծրագիր 3 տարեկանից սկսած մինչև 4-րդ դասարանի ավարտը, մինչև տարրական դպրոցի ավարտը։ Շատ հետաքրքիր, շատ համակողմանի եւ լավագույն մանկավարժական տեսությունները ներառած մի ծրագիր է, որի հիմքում դրված է պատրաստել, ձևավորել այնպիսի երիտասարդների, որոնք վաղը մեր աշխարհն ավելի լավն են դարձնելու միջմշակութային փոխմբռնման, հարգանքի եւ մեր ամբողջ մոլորակի նկատմամբ հոգատարության միջոցով։ Ծրագիրը, որը իրականացվում է Շիրակացու ճեմարանի Կրտսեր դպրոցում, PYP ծրագիրը, իրենից ներկայացնում է վերարարկայական թեմաների ուսումնասիրություն, որոնք օգնում են սովորողներին աշխարհն ընկալել, աշխարհը ճանաչել առօրյական կյանքի իրենց փորձառությունն օգտագործելու միջոցով։ Երեխաներն ուսումնասիրում են այնպիսի թեմաներ, որոնք անմիջականորեն առնչվում են իրենց կյանքին, իրենց շրջապատին, իրենց հասակակիցներին եւ իրենց ընտանիքներին։ Այդ թեմաների միջոցով նրանք կարողանում են զարգացնել տարբեր ворակներ, սովորել տարբեր հետաքրքիր բաների մասին եւ հիմնական շեշտը դրված է համագործակցային ուսուցման վրա, հասկացությունների վրա հենված ուսուցման վրա, որպեսզի երեխաների մոտ ձևավորվի ամեն ինչի մասին խորը ընկալում, համակողմանի բազմապարփակ ընկալում կարևոր հասկացությունների առումով։ Հաջորդ կարևոր հանգուցային կետը դա հետազոտությունների վրա հիմնված ուսուցում կազմակերպելն է։ Ինչ է նշանակում հետազոտությունների վրա ուսուցում, դա 1-2 բառով դժվար է ներկայացնել, բայց ամենակարևոր բանը, որ երեխայի համար ստեղծվում են հնարավորություններ իր նախասիրություններից ելնելով ընտրել, ինչպես սովորել։ Հնարավորություն է տրվում երեխային պրոբլեմային իրավիճակների մեջ դնել եւ դիտարկել նրան որպես ակտիվ մասնակից ուսումնառության գործընթացի։ Դա շատ կարևոր է արդի երեխաների համար, որ հետև իրենք արդեն ծնվում են որոշակի քննադատական մտածողությամբ եւ դա գնալով ավելի զարգացնելը շատ կարեւոր կետ ենք համարում։ Դա արվում է նախնական պլանավորման միջոցով, տարբեր իրավիճակների ստեղծման միջոցով եւ իհարկե գիտելիքի հետ միասին կարեւորելով սովորողի համար կարեւոր ворակներ, այնպիսիք ինչպիսիք հոգատարն է, հետազոտողն է, հաղորդակցողն է, համարձակը, լայնախոհը եւ այլն։ Այս ամենը նպաստում է, որպեսզի երեխաները դառնան ամբողջ կյանքում սովորողներ։ Իսկ դա շատ կարևոր սաղմ է, շատ կարևոր սերմ է ընդհանրապես մարդու համար, որ մարդը հասկանա, որ ամբողջ կյանքում ինքը սովորելու բան ունի եւ այդ մղումը միշտ իրեն ուղեկցի։ Այսօրվա իրականության մեջ, երբ տեղեկատվության մեծ չափաբաժնի իրականության մեջ ենք ապրում, մեր կրտսեր դպրոցը շատ կարևորում է ընթերցանությունը եւ հենց գրքի հետ շփումը։ Ճիշտ է, երեխաները ունեն հնարավորություն տեղեկատվական հաղորդակցման տեխնոլոգիաների հետ առնչության, բայց դրանց օգտագործումը դպրոցում հասված է հնարավորինս օպտիմալ կամ կարելի ասել մինիմալ չափի, քանի որ երեխաները դա սովորում են եւ կիրառում են այնքանով, որքանով դա իրենց անհրաժեշտ է։ Օրինակ, եթե պիտի ինչ-որ տեքստ ակեն ինչ-որ հաշվետվություն գրեն իրենց կատարած աշխատանքի համար եւ դա պետք է արվի համակարգչով, իրենք սովորում են ինչպես դա անել։ Եթե պետք է որևէ նկար տեղադրել այդ տեքստի մեջ, նրանք նույնպես դա սովորում են։ Այնքանով որքանով որ իրենց հետաքրքրությունները այս պահին կարող են բավարարվել եւ իրենք ուզում են իրենց կատարած աշխատանքը որևէ կերպով ներկայացնել։ Նույնը կարող եմ ասել նաեւ աղյուսակների մասին։ Օրինակ, ինչ-որ հետազոտություն է արել երեխան եւ ուզում է որ պատկերավոր իր ընկերներին կամ ուսուցիչներին ներկայացնի իր աշխատանքի արդյունքները, դա կարող է անել փոքրիկ դիագրամի միջոցով, որի հմտությունները պետք է սովորեն։ Հիմա երեխաներ, մյուս տարբերակը մտածեք, կարելի տարբերակ, որ կուզենայիք այդ տարբերակով։ Այո, ես գիտեմ, գիսելով, ոչ թե գիսելով, այլ բաժանելով, երկուսի երկու մասի, բայց ոչ հավասար մասի։ Շատ ապրեք։ Մեր ջան, դու եք խնդրում եմ նկարիր մյուս պատկերը։ Եվ արդեն ցույց տեսեք, դիտարկել ինչպես է բաժանում մասը։ Շատ լավ։ Հիմնական ուսումնառությունը գնում է ամբողջ տարվա ընթացքում վերարարկայական թեմաների միջոցով։ Օրինակ, մի թեմայի ընթացքում որոշվում է նախորոք պլանավորման ժամանակ որևէ կենտրոնական գաղափար, որի շուրջը խմբավորվում են հավաքվում են բոլոր առարկաները։ Տվյալ պարագայում կարելի է այսպես ասել, որ ավելի խորը ընկալման համար դպրոցում դասավանդվող բոլոր առարկաները մասնակցում են երեխաների վերարարկայական հետազոտությունների վրա հիմնված ուսուցմանը։
Այսինքն նույն թեմայի մասին, նույն ժամանակահատվածում բոլոր առարկայական մասնագետները ներգրաված են լինում երեխայի համակողմանի զարգացման մեջ, նրա ուսումնառությունը կազմակերպելու մեջ։ Եվ երեխան ինքն է անցնում այդ բոլոր գործողությունների միջոցով, սկսած կենտրոնական գաղափարի հասկացումով, տարբեր գործողությունների միջոցով բացահայտումներով եւ վերջում ապացուցելով, որ այդ կենտրոնական գաղափարը իսկապես այն է, ինչ մենք կոչում ենք համաշխարհային ճշմարտություն, եւ դա օգնում է նրան հասկանալ իր շրջապատող աշխարհը։ Առաջին դասարանի առաջին վերառարկայական թեման, ով ենք մենք թեմայի շրջանակներում է, երբ երեխան առաջին անգամ պետք է ուսումնական գործունեության առնչվի որպես աշակերտ։ Կենտրոնական գաղափարը որպես այդպիսի մոտավորապես այսպես է հնչում, որ ես ունեմ նոր միջավայր, ունեմ նոր դասընկերներ եւ ձևավորում եմ նոր հարաբերություններ իմ ընկերների հետ։ Այդ թեմայի ընթացքում, որը տևում է մոտ 5 շաբաթ, երեխաները կարողանում են ուսումնասիրել այն բոլոր հարաբերությունները, որոնք կան դպրոցում դասընկերների ու ուսուցիչների միջև, որ վայրում ինչպիսի կանոններ են գործում, ինչպիսի իրավունքներ ինքը ունի, եւ նման այսպես համագործակցային ուսումնառության կազմակերպման մեջ բնականաբար բոլոր առարկաների ուսուցիչները ներգրաված են լինում։ Երեխան սովորում է ֆիզկուլտուրայի դահլիճի կանոնները, հանդերձարանի կանոնները, եթե գնում են լողի, ինչպես պետք է հագնվել, հանվել, հագուստը որտեղ պիտի դրվի, թաց հագուստը առանձին, չոր հագուստը առանձին, կամ օրինակ ճաշարանից օգտվելիս որտեղ պիտի առաջինը իրենք մոտենան, ինչպես պիտի վերցնեն իրենց ուտելիքը եւ այլն։ Այդ ամեն ինչը, որ իրենց առօրյա կյանքին է վերաբերում, այսպես պարփակված է իրենց ուսումնական թեմայի մեջ։ Իհարկե, տեքստերը այդ բոլոր գործունեությունների մասին են, տարբեր լեզուներով, տարբեր վայրերի մասին երեխաները ուսումնասիրություններ անելով միևնույնն է հասկանում են, որ իրենք նոր են դարձել աշակերտ եւ պետք է ստեղծեն նոր հարաբերություններ, իմանան նոր պարտավորությունների, նոր կանոնների մասին։ Ընդհանուր առմամբ ասելով, կարող ենք ասել, որ կրտսեր դպրոցում երեխաներին սովորեցնում են հարցեր տալ։ Հարցեր տալ, ճիշտ հարցեր տալ, ինչպես տալ հարցեր, որ հարցերը իրենց տանեն իրենց հետաքրքրությունների եւ նախասիրությունների ետևից։ Միայն այդ ձևով մենք կարող ենք արթնացնել բնածին այսպես պահանջմունքը հետազոտելու, ուսումնասիրելու եւ նոր բաներ իմանալու։ Դա հետո շարունակվում է միջին դպրոցում, միջին դպրոցի ծրագրի մոտեցումներով եւ իր տրամաբանական շարունակությունն է ստանում արդեն ավագ դպրոցում նեղ առարկայական լուրջ ուսումնասիրությունների ժամանակ։ Ճեմարանում շատ կարևորվում է ծնողական համայնքի ներգրավվածությունը երեխաների ուսումնառության մեջ։ Այն կազմում է մեր 3 հենասյուներից մեկը, հա՝ սովորողներ, դպրոց եւ ընտանիք։ Այդ երրակողմ համաձայնությունների մեջ շատ կարևոր է, որպեսզի ծնողը նպատակային ներգրավվածություն ունենա իր երեխայի ուսումնառության մեջ։ Կրտսեր դպրոցում ծնողները ոչ միայն ներգրաված են իրենց երեխաների ուսումնառության մասին բարբերաբար հաշվետվություններ հետադարձ կապ ստանալու մեջ, այլ նաեւ շատ ակտիվ մասնակցում են մեր առօրյային, իրենց մասնագիտությունների առումով որոշ բաներ ներկայացնել, զրույցներ ունենալ երեխաների հետ, լինել մենթորներ, մասնակցել որևէ միջոցառման կարևոր մասերին եւ այլն։ Երեխաները տեսնում են, որ ընտանիքը եւ դպրոցը նայում են նույն ուղղությամբ եւ իրենց համար դա շատ կարեւոր է՝ ավելի ինքնավստահ լինելու եւ ավելի կարեւորելու ուսումնառությունը։ Երեխաները դպրոց են գալիս ճեմարանի տրանսպորտային միջոցներով, առավոտյան ժամը 9:15 պակաս բոլոր երթուղիները արդեն տեղում են լինում։ Դասերը սկսվում են առավոտյան ժամը 9:05 պակաս եւ տևում են մինչեւ 3:30։ Երեխաները տուն են վերադառնում 3:40։ Այն ծնողները, ովքեր չեն կարող դիմավորել իրենց երեխաներին 3:40-ից այստեղից հետադարձի դեպքում, կարող են երեխաներին թողնել երկարացված օրով մինչեւ 5:20։ Սա լավ հնարավորություն է երեխաների ինքնակազմակերպման հմտությունները զարգացնելու համար, որովհետև այդ 2 ժամվա մեջ երեխաները ունեն հնարավորություն մասնագետների հսկողությամբ իրենց յուրացման առաջադրանքները կատարելու։ Ինչ շատ են հարցնում ծնողներ, ովքեր հետաքրքրվում են մեր դպրոցով, եւ եթե ոչ առաջին, ապա երկրորդ հարցը լինում է այն. Եթե իմ երեխան մնում է մինչեւ օրվա ավարտը, ինքը տուն գալուց դասերը արած կլինի, ես էլ գործ չեմ ունենա իմ երեխայի հետ անելու, դասապատրաստման էլ ժամանակ չենք հատկացնելու, իմ պատասխանը լինում է, չգիտեմ, որովհետեւ ես ձեր երեխային չեմ ճանաչում ու չգիտեմ ինքը ինչպիսի ինքնակազմակերպման հմտություններ ունի, ինչպիսի պատասխանատվության զգացում ունի, արդյոք կարողանալու է իր հանձնարարված առաջադրանքները կատարել ինքնուրույն։ Սա ասում եմ նրա համար, որ
Պարզ լինի, որ ճեմարանում շատ կարևորվում է երեխաների ինքնուրույնությունը եւ ինքնակազմակերպման հմտությունները մնացած հմտությունների հետ մեկտեղ, որովհետեւ ինքնակազմակերպման հմտությունների բավարար զարգացման արկայության դեպքում երեխաները կարողանում են լինել ինքնակարգավորվող սովորողներ, իրենք տնօրենեն իրենց ժամանակը, որոշեն որը երբ պիտի սովորեն, առաջնայնություններ տան որոշ կարևոր բաների եւ այլն։ Եթե աշխատում ենք 3 տարեկանից նպատակաուղված երեխայի ինքնուրույնությունը եւ պատասխանատվության զգացումը զարգացնելու ուղղությամբ եւ դպրոցը եւ ընտանիքը, առաջին երկրորդ դասարանում երեխան արդեն կարողանում է հասկանալ, որ հանձնարարությունները իրենն են, այլ ոչ թե մայրիկինը, հայրիկինը կամ տատիկինն ու պապիկինը։ Երեխան կարողանում է տնօրինել իր ժամանակը եւ հասկանալ այս պահին ինչն է առաջնային, որ ինքը պետք է անի։ Շաբաթվա ընթացքում յուրաքանչյուր երեխա ունի հնարավորություն որևէ խմբակի մասնակցելու։ Դրանք կոչվում են արտաուսումնական միավորումներ, եւ երեխան ու ծնողը իրենց նախասիրությամբ կարող են ընտրել որևէ խմբակ, որտեղ երեխան կարող է իր հետաքրքրությունները բավարարել, օրինակ երբարվեստում, հիփ-հոփում, պարում, կարատեում կամ ֆրանսերենի ակումբում։ Առաջին եւ երկրորդ դասարանցիների համար դա ներառված է իրենց ուսումնական օրվա եւ դասացուցակի մեջ, իսկ երրորդ եւ չորրորդ դասարանցիները իրենց խմբակներին մասնակցում են 3-ից 5 20-ի ժամանակահատվածում։ Շիրակացու ճեմարանի Կրտսեր դպրոցը հիմնականում ընդունելություն կազմակերպում է մանկակրթարանի համար 3 տարեկանից, 3 տարեկանների խմբում, իսկ Կրտսեր դպրոցը սկսվում է առաջին դասարանից եւ ներառում է մինչեւ 4-րդ դասարանի տարիքը։ Այս պահին առաջին դասարանի ընդունելությունն ավարտված է, սովորաբար այն կազմակերպվում է մարտ ամսին, մարտի 10-ից 24-ն է դիմումների ընդունումը, բացառապես on-line գրանցման համակարգով դիմումների, իսկ մանկակրթարանի համար հիմնական ընդունելությունը 3 տարեկանների խմբի համար է, այս պահին այնտեղ դեռ ազատ տեղեր, թափուր տեղեր ունեն, կարող եք դիմել ցանկության դեպքում, այս պահին դիմումներ են ընդունվում սեպտեմբերի 1-ից հաճախելու համար։